Պարոն Գալեան արդեն որ 3-րդ փորձն է իշխանապողության հասնելու, այս պայքարը ինչով է տարբերվում նախկիններից եւ ինչ հնարավորություններ եք այս անգամ դուք տեսնում։ Այս պայքարը բոլորս էլ քաջ հայտնի է ինչի է տարբերվում մնացած մյուս բոլոր պայքարներից։ Սա մեր բոլորիս արժեքների, մեր արմատների, մեր պատմության, մեր մշակույթի, մեր որդիների արյան, մեր հայրենիքի կորստի, մեր լինելու չլինելու հարցնա, հայրենիքի լինելու չլինելու հարցնա, դրա համար ողջ ժողովուրդը, մեր սրբազանին էլ վստահում ենք, մենք բոլորս, առավել եւս մենք ծնողներս, մենք պայքարի սկսման օրվանից, ինչի՞ չէ, նաեւ մեր որդիների կանչ հասարակական կազմակերպությունը այս պայքարի հիմնադիրներից մեկն է, որը որ մենք չենք դադարել։ Ի սկզբանե Տավուշում դեպքերի սկսված դեպքերի օրվանից մենք մեր ներկայացուցիչները գտնվել են Տավուշում, Ոսկե Պարուն, Կիրանցում, Վաղանիսում գտնվել են ծնողները, ծնողական համայնքը, ու ես կարծում եմ ոչ թե ազգին կոչ կանեի, այլ բոլոր ծնողներին կոչ կանեի, որպեսզի գտնվեն այստեղ, ու կարծում եմ, որ բոլորիս էլ հետաքրքրում է, որ բացահայտվի ճշմարտությունը, այս ամեն ինչի ճշմարտությունը։ Եթե մենք այսօր ազգովի կանգնած ենք հայրենիքի կորցնելու կամ մեր լինելու չլինելու, հայ լինելու եւ չլինելու շեմին, կարող եմ ասել շեմից էլ դուրս։ Քննադատում են, ասում են, այլ ուժեր են թաքնված նրա հետևում եւ ուզում են Ռոբերտ Քոչարյանին բերել իշխանության եւ այլն, թե այս ամենը հերքում է սրբազանի կողմից։ Դուք նոման մտավախություններ ունեք կամ կա նոման բան կարծում եք։ Դե ես ձեզ ասեմ, ձեզ այս իշխանությունները դե թուլամորթներ են, բռնած հենց այս կառավարության ղեկավարից, ով որ նստած է, միշտ շանտաժով են։ Կոնկրետ Նիկոլ Փաշինյանը իրացնված օրվանից շանտաժով է ապրել, ու մինչև առայսօր դաժե առանց վատը զգալու, առանց գետին մտնելու, Ոսկեպարի եւ Կիրանցի, Բաղանիսի ժողովրդին է շանտաժանում, ու ոնց որ բոլորս քաջ գիտենք, այս 6 տարիների ընթացքում 18 թվականից ի վեր սկսված ոչ մի բան ճիշտ չեն ասել իրանք, իրանց ոչ կարելի է հավատալ, ոչ մի բան, Արցախը Հայաստան է եւ վերջ, վերջում հայտարարեց, որ Արցախը Հայաստան չի, հանձնեց Ադրբեջանին։ Հիմա մեր պապերը փաստորեն դուրս է գալիս, որ մեզ, մեր բոլորիս, ողջ հայազգի մին մեր արմատները խապել են մեզ, խապել են մեզ, բայց մենք մի գեղեցիկ խոսք ասեմ, ինքը խոսքը գեղեցիկ է ինչի համար, բայց Նիկոլ Փաշինյանի հայրը թու LGB-ը, եթե կհիշեք, իր այ ղեկավարած ժամանակ, նախագահ ժամանակ հայտարարեց, որ հայի վերջի խելքը մերը լիներ։ Հիմա հայը իր վերջի խելքն է դրել ստեղ, ու միանշանակ ազատվելու ենք ներքին ճշնամուց, ու հետո կանցնենք արտաքին ճշնամու հետ։ Ճշումներ գիտենք, որ կլինեն, սա կարող է ընդգրկել հավաքվածներին։ Դա հենց հիմա դուք բոլորդ էլ քաշ տեղյակ եք, որ մենք քրեական գործ կա հարուցված եւ այս պահին դատվում ենք, ժողովրդի լեզվով ասած, դատվում ենք, բայց ինձ համար հայրենիք ավելի լավ է, ես արժանապատիվ մահանամ, քանց թե իմ հայրենիքը կորցնեմ, մտածեմ, վախենամ, որ դուրս չգամ, որ ինձ կարողա դատապարտեն, բայց հայրենիքս կորցնեմ, ոչ, հայրենիքս ավելի կարևոր է իմ համար, քանի որ մենք ծնողներս, շատ շատերս ծնողներից գնալու տեղ չունենք, մեր տունը Եռաբլուրն է, որը որ այդ Եռաբլուրում էլ բոլոր տղաները իրար հետ հարևաններ են, ու մենք ծնողներով իրար հետ հարևաններ ենք, առանց դուր, առանց պատ հարևաններ ենք, մենք գնալու տեղ չունենք, մենք պայքարելու ենք, մի անկախ ամեն ինչից սա հաջողվելու է, ես դաժե չեմ մտածում այն ուղությամբ, որ չի հաջողվելու, հաջողվելու է, մենակ խնդրեմ մեր համայն հայությանը, հայ ազգին, այս ԿՊ-յական բարախաղերի ինչը ենթարկվեն, չը մանիպուլացվեն, ժամանակ է պետք, սա չի կարող լինել, այս 6 տարիա պայքարում ենք այս սատանաների դեմ, իսկ սրանց ժամանակ է պետք, խնդրեմ ժողովրդին, որ համբերատար, հանգիստ լսենք մեր սրբազան հորը, որը որ անելու է ամեն ինչ մեր ազգի գոյության ու արժանապատիվ ապրելու համար, այսքանը կասեմ։